Hargeli ha jogurt. Խեք հուսահատ վե, ում համար եք հուսահատ վե, ինչի համար եք հուսահատ վե, ազերիների արա, են ազերիների, որ մեզ տենում էր աղբեր կիլոմետրներով փախնում էր արա, այդ ազերիների, կյանք առաջալը, կյանք առջվում է աղբեր, ունենց եմ ուզում ես վիդյոն հետա ասնի ազերիների ասկյարներին, Aliyev'in. Yes, life my champs idum aghper yes sens baner chem prosto sirtes aghper kangnuma pti artaytvem pti artaytvem vor et azn et azerinerin et azn Aliyev'in azerineren general mi at general ka er vor kaynats nstats senyaki mech aghper erku at papu khagalik drel er koghe aghper Նստած իրեն էր գովում, բեղեն էլ ընենցա, ոնց որ աղջիկը թամաշոլն է, արա, ով էլ դու, արա, արա, ես որ ես գիտեմ, դու ով կերեք էլ, արա, ճամրելում մեր կանկարդը տենում եք, կիլոմետրները պախտում եք, արա, հային տենում եք, գիտեք, դինոզավրա գալի, արա, ես որ դարել եք տղա, որնոդ ես տղություն, արա, 15 օկով մի հատ գերի, բերե դրել եք, ապել տրենք եք պարում, Դու գիտեք այդ հերոսությունը դա տխություն է, արա։ Անօգնական մարդ է, արա, սաղ վախտը կյանքները, սաղ կյանքները է, արա։ Էդ է կել, արա, անօգնական մարդուն ախպեր, խոշտանգել է, գիտեք դու տղա է, արա։ Գիտեք դու մարդ է, արա։ Արա, այ ազերի գեներալ, արա, լավ տղա ես, արա, ելենք երկրից դուս, արա։ Արա, ելենք երկրից դուս, արա։ Իրար հետ ազին-ազին խոսանք, արա, տենք ով է լավ տղեն, արա։ Դու կարեք, դու մտածում եք հային հաղթել եք, արա, դու չեք հաղթել, արա, ձեր փողը, ձեր նավթը, ձեր բայրակներն են հաղթել, դու եպ եք էլ ավտոմատով այդ եմ կրիվ արեք, որ հաղթել եք, արա, կյանքը շարունակվում է, հայը, մենակ, Հիսուս Քրիստոսի դեմն է չոքում, արա, հայը մենակ խոնարվում է Հիսուսի դեմ, արա, հայը Աստծու դեմն է մենակ խոնարվում, արա, ուրիշ ոչ մեկի, Կյանքը շարունակվում է, են քան եք աղբեր ուրախացե, են քան եք աղբեր ոգևորվե, մորձել եք արա, մորձել եք ձեզ անցյալ արա, ձեր անցյալ արա, ով եք էլ է արա սաղ կյանքները, վախկոտ փախնող ազգ եք էլ է արա, աղվես ազգ եք էլ է արա, ձեր աղվեսությամբ հաղթիք հայը միամիտ էլ է, հայը միամիտ, դու ձեր աղվեսությամբ հաղթիք հային արա, Բայց դուք չաղթիք, բայրակներուն նավթը փողը աղթեց, արա։ Դու չեք աղթի, արա։ Որ իմանամ դեմներս ազգակայնած, թասիբով ազգակայնած, ասեմ, հա, ջանդմին, արա։ Բայց կյանքը շարունակվում է, այսօր աղթել եք, փողը վախտանակը չեք կարա երկար պայք, փողը վախտանակը այսօր կամ վաղը չկա, արա։ Կամ Ալիև արա Խելոք Նիկոլես տես է մատես թափ տալիվ է, մորձել ես արա կեզ 94 տվին, արա, մորձել ես սրանից առաջ ով ես էլ, արա, ինչ գիտես արա ով ես ըլնելու արա սրանից հետո, էսի փորձություն էր մեր համարա, էսի փորձություն էր, որը որ մենք ավելի պտի գոտև, մենք չպտի սարմանապակվենք Ղարաբաղով, մենք Նախիջևանը, մենք պտի Արարատը, մենք պտի Անին կարսը պտի հետ բերենք, արա։ Այս որ, 94 թիվ, մեկ էլ 2020 թիվ։ Նիչա, նիչա, մեկ, Ալիև, մի հետ կան ոգևորվի, արա, չգիտես վաղենք հետըտ ինչ ալնելու, արա։ Բարյոր ձեզ։ Հարգելի հայ ժողովուրդ։ Խեք հուսահատ վե, ում համար եք հուսահատ վե, ինչի համար եք հուսահատ վե, ազերիների արա, են ազերիների, որ մեզ տենում էր աղբեր կիլոմետրներով փախնում էր արա, այդ ազերիների, կյանք առաջալը, կյանք առջվում է աղբեր, ունենց եմ ուզում ես վիդյոն հետա ասնի ազերիների ասկյարներին, Aliyev'in.
Ես ես լայֆ մայ չեմ սիրում, ախպեր, ես սենց բաներ չեմ, պրոստո սիրտս ախպեր կանգնումը պտի արդայտվեմ, պտի արդայտվեմ, որ այդ ազն այդ ազերիներին, այդ ազնի ալիևին ազերիներին, գեներալ մի հատ գեներալ կա էր, որ կայնած նստած էր սենյակի մեջ ախպեր երկու հատ փապու քաղալիկ դրել էր կողը ախպեր, նստած իրեն էր գովում, բեղեն էլ ընենցա, ոնց որ աղջիկը թամաշո լնի, արա, ով ես դու, արա, արա ես որ ես գիտեմ դու ով քերեք էլ, արա, ջամրելում մեր կանկարտը տենում եք կիլոմետրները բախտում եք, արա, այն տենում եք, գիտեք դինոզավր է գալի, արա, ես որ դարել եք տղա, որնա ձեզ տղությունը, արա, 15 հոգով մի հատ գերի բերել դրել եք ապետներին գեք պարում, դուք գիտեք այդ հերոսությունը, այդ տղությունը, արա, անօգնական մարդ, արա, սաղ վախտը կյանքները, սաղ կյանքները, այդ արա, այդ եք էլ, արա, անօգնական մարդուն ախպեր, խոշտանգել է, գիտեք դու տղա, եք արա, գիտեք դու մարդ, եք արա, արա, այ ազերի գեներալ, արա, լավ տղա, ես արել ենք երկրից դուս, արա, արել ենք երկրից դուս, արա, իրար է տաղածին ազիտ խոսանք, արա, տենա կովը լավ տղեն, արա, դու կարեք, դու մտածում եք հային հաղթել, եք արա, դու չեք հաղթել, արա, ձեր փողը, ձեր նավթը, ձեր բայրակ տներն են հաղթել, դու եպ եք էլ ավտոմատով այդ եմ կրիվ արեք, որ հաղթել եք, արա, կյանքը շարունակվում է, հայը, մենակ, Հիսուս Քրիստոսի դեմն է չոքում, արա, հայը մենակ խոնարվում է Հիսուսի դեմ, արա, հայը Աստծու դեմն է մենակ խոնարվում, արա, ուրիշ ոչ մեկի, կյանքը շարունակվում է, այնքան է ախպեր ուրախացե, այնքան է ախպեր ոգևորվե, մորցել եք, արա, մորցել եք ձեզ անցյալ, արա, ձեր անցյալ, արա, ով եք էլ, արա, սաղ կյանքները, վախկոտ փախնող ազգ եք էլ, արա, աղվես ազգ եք էլ, արա, ձեր աղվեսությամբ հաղթիկ հայը միամիտ էլ է, հայը միամիտ, դու ձեր աղվեսությամբ հաղթիկ հային, արա, բայց դուք չաղթիկ, բայրակներում նավթը փողը աղթեց, արա, դու չեք աղթի, արա, որ իմ անամ դեմներս ազգակայնած, թասիբով ազգակայնած, ասեմ, հա, ջանդմին, արա, բայց կյանքը շարունակվում է, այսօր աղթել եք, փողը վախտանակը չեք կարա երկար պայք, փողը վախտանակը այսօր կամ վաղը չկա, արա, կամ ալի է վարա խելոք Նիկոլես, տես է մատ ես թապ տալի վեր, մորձել ես, արա, կեզ 94 տվին, արա, մորձել ես սրանից առաջ, ով ես էլ, արա, ինչ գիտես, արա, ով ես ըլնելու, արա, սրանից հետո, էսի փորձություն էր մեր համար, էսի փորձություն էր, որը որ մենք ավելի պտի գոտև, մենք չպտի սահմանապակվենք Ղարաբաղով, մենք Նախիջևանը, մենք պտի Արարատը, մենք պտի Անին, Կարսը պտի հետ բերենք, արա, այնես որ, 94 թիվ, մեկ էլ 2020 թիվ, նիչա, նիչա, մեկ, ալիև, մի ետքան ոգևորվի, արա, չգիտես վաղ են ետը ինչ ալնելու, արա,